Վերլուծենք 23 թվականի թեստ 2-ի 21-րդ առաջադրանքը, տրված է ֆունկցիան, պետք է գտնել ֆունկցիայի ածանցյալը։ Ածանցենք, ինչ է լինում, 3x քառակուսի, հետո գումարած 6x, պլյուս հետո 9։ Վերջ ածանցյալը գտանք, կընտրենք որ տարբերակը, չորրորդ տարբերակը, հետո 22-ը, գտնել ֆունկցիայի կրիտիկական կետերը, ինչ ենք անում, ածանցյալը հավասարեցնում ենք 0-ի, բաժանենք 3-ի և գտնենք արմատները, Վիետի թեորեմով ինչ կլինի, մինուս 3, x1-ը և 1, մինուս 3 անգամ 1, մինուս 3, գումարը, մինուս 2, հակադիրը 2, գտանք կրիտիկական կետերը, մինուս 3 և 1, վերցնում ենք չորրորդ պատասխանն էլ, այստեղ էլ էր չորրորդ, այստեղ էլ էր չորրորդ, հիմա 23-ը, գտնել նվազման միջակայքեր, ուրեմն գրում ենք, աճման կարգով դնում ենք, տալիս ենք արժեքներ, բայց դնում ենք ածանցյալի մեջ, այստեղ, մեկից մեծ այստեղ ավագանդամը դրական է, կունենանք պլյուս, մինուս, պլյուս նշանները, աճում է, նվազում է, ֆունկցիան աճում է, ուրեմն նվազման միջակայքը կլինի մինուս 3-ից 1 ներառյալ, մեր ֆունկցիան նվազում է, 24-ը տեղավորենք, գտնել ֆունկցիայի մինիմումի կետը, երբ ենք մինիմումի կետ ունենում, նայ, աճում է, հետո նվազում է, նվազում է, մինչև ինչ որ այստեղ, հետո աճում է, գրեցրեցիր, մինուս 3-ը քո մոտ ինչ կետ է, մաքսիմումի, մեկը ինչ կետ է, նվազում է, հետո աճում է, մինիմումի, ուրեմն եթե ասում եմ մինիմումի կետը գտեք, մինիմումի կետը մեկն է, մեկը ֆունկցիայի մինիմումի կետ է, ընտրում ենք որ պատասխանը, առաջինը, իսկ 23-ում ընտրում ենք էլի առաջինը,